Անորան Օսկար կրեց։ Կա Կարեն Կարագուլյան։ Ով գիտեր իրան։ Այդ մարդը ինքը իր բերնով ինտերվյուի վաղ ասում է. «Լիքը կինոներում եմ ես նկարվել»։ Վաչեն։ Ու լիքը չէ, բայց նկարվել է։ Խի անենց ելնում, Օսկար է ստանում, նոր իրանց կանչում են ստե մեր ոսկե ծիրանին։ Խի։ Այսինքն մի րոպե, եթե Օսկար չկրեր այդ կինոն, Վաչեն էլի նույն ձև էր լինելու։ Վաչեն, Վաչե էր բոլոր Վաչեն, Վաչեն է, Վաչեն նույն ձև է։ Կարեն Կարագուլյանը ոնց նկարվել է, էլի նկարվում է։ Կարենին կարային բերեին, բայց Միջև էդ խի չեն բերել։ Իմ համար շատ տարօրինակ։ Միջև էդ խի չեն բերել։ Միջև էդ խի Վաչեին չեն կանչել։ Ինչա Վաչեն ստե կինոյում չի նկարվել։ Խի Վաչեն չէր խոսքի սիտկոմների մեջ նկարվում։ Միտքը այն չի, Գեղարվեստական չի։ Միտքը այն չի, թե ինքը ով է դառել, ոնց է, ինչ է։ Միտքը այն է, որ պետք է պարտադիր մի բան անի, որ երևա, նոր։